Ես չեմ ասում, վայ, ոնց էդ ոնց տվել եք, ընենց ձեզանից լավ տղեկը կգան ու կվերցնեն, ենթադրենք, կամ չեմ վերցնի հերն էլ անիծած, բայց դուք, դուք, բարոյապես, դուք, դուք ինչից եք կոսում, 40 տարվա, սաղ գեղի հետ ֆռացած դու սնգած անբարոյականը, կամ էլ ինչից ա խոսում, բարոյականից ա խոսում, կուսությունից ա խոսում, ժուշկալությունից ա խոսում, դուք ինչից եք խոսում, դուք գիտեք ինչ գին եք տվել այն խաղաղության համար, որից հիմա խոսում եք, եւ ավելին ասեմ, եթե այսքանով կինոն պրծած լիներ, միգուցե կարելի էր հաշտ համերաշխ ազգային համախմբման սկզբունքով իրար հետ ճամփա գնալ, դուք Սյունիք եք տալիս հենց հիմա ու Միջանսկ եք տալիս հենց հիմա այդ խաղաղության համար, հենց հիմա դուք Ղարաբաղից պրծե Սյունիք եք հանձնում յա ռուսին, յա ադրբեջանցին ու թուրքին, խաղաղության գնից եք խոսում, Զանգեզուրի Միջանսկն է խաղաղության գինը, Զանգեզուրի Միջանսկով անցնելու է թուրքի էշը, ու մի օր թուրքը ասելու է իմ էշին չորշ են ասե, ու մտնելու է, ի՞նչ է կարծում, Թուրքիան, որ 100 տարի առաջ Պարսկաստանից վերցել է մի կտոր հող, որպեսզի Նախիջևանի հետ կապվի, 100 տարի սպասել է, 70 տարի սպասել է, որ Սովետ քանդվի, Ադրբեջան անկախանա, սպասում է, որ Ղազախստան, Թուրքմենիա, Ուզբեկստան եւ այլ սրանք իրար գլխու գան, իրար ով լնեն, Ռուսաստանը Ուկրաինայում եւ մյուս պատերազմներում թուլանա ու ազդեցությունը Միջին Ասիայի վրայից պակասեցնի, այսքան ըստես սպասում է, հիմա էլ Ալիևնա միջև ատամները զինվե, միջև ատամներից հելա, միջև ականջները, միջև ականջներից հելա, միջև հումքերը, ու սենց անսպառ ու անվերջ զինվում ու զինվում ու զինվում է, ի՞նչ է կարծում, նրանք Զանգեզուրի Միջանցքով բավարարվելու է, հա, խաղաղության գինը ո՞րն է, ու դուք եք այդ վճարում, թե այս ազգն ու պետությունը, Լևոն Տեր-Պետրոսյանի խոսնակ, Արման Մոսինյանը, Մուսինյանը, ամեն անգամ ներողություն եմ խնդրում Արմանի ազգանունը շփոթում, հարցազրույցում ասեց, որ այդ նշաձողը իջեցնելու հարցում, այդքանով եթե պրծնես, էլի ոչինչ, բայց այդքանով չի սահմանափակվելու, Ղարաբաղը հանձնելուց ավելի բեթար բան է Նիկոլը անելու, պատրաստվում է անի, անում է, ավելի բեթար բան ինչ կարա լինել Ղարաբաղը հանձնելուց, Ղարաբաղը ասեմ հանձնել է ռուսին և թուրքին, դե հիմա չի կարացե պահի, տղեն շատ էր ուզում, Սյունիքը հանձնում, Միջանցքը տալու, թուրքերին Միջանցքը տալու, ու դրա մասին խոսելա Լավրովը պարզեցման ռեժիմով լինելու է կապ, դրա մասին խոսում են Ալիևն ու Թուրքիայից ով ասես, Ադրբեջանից ով ասես, դրա մասին Իրանի նախագահ Այաթոլլան ասում է, զգուշացնում է, որ իրանց համար կարմիր գծեր կան այդտեղ, եւ դրա մասին Ամերիկայի Բլինկենը հայտարարեց վերջերս Ալիևին դիմելով, լսի ինչ ասում, որ տեխնիկական աջակցություն ցույց կտան, ավելի հեշտացված այդ կապը ունենալու համար, հեշտացված, Լավրովն ասում է պարզեցված, ամերիկացիք ասում են հեշտացված, այսինքն ամբողջ աշխարհը խոսում է այդ Զանգեզուրի Միջանցքի մասին, այսինքն թուրքական աշխարհի արևմտյան Թուրքիա եւ Նախիջևան և արևելյան Ադրբեջան և միջև կապի մասին Հայաստանի միջով, Հայաստանի հաշվին, ու բոլորը խոսում են, որ դա լինելու է պարզեցված, հեշտացված, այսինքն ոչ ստանդարտ ճանապարհ, այնպիսին, ինչպիսին մնացած ճանապարհներն են, ոչ սովորական ստանդարտ ճանապարհ, ու սա խաղաղության գինն է, ես ավելին ասեմ, եղավ, ես գնով խաղաղությունը ձեռք բերեցինք, ինչա լինելու 5-10 տարի հետո,
Ինչ ա լինելու, երբ իմ տղաները լինելու են զորակոչային տարիքի։ Ինչ ա լինելու, երբ ձեր տղաներն են լինելու զորակոչային տարիքի։ Ինչ ա լինելու, երբ ձեր թոռներն են լինելու զորակոչային տարիքի։ Ասեմ ինչ ա լինելու։ Մի հատ էշ, ավանակ, ադրբեջանցու, որ անցնելուս ա լինելու այդ ճանապարով, ինչ որ մեկը Հայաստանի Հանրապետությունից դիտավորյալ թե պատահմամբ չոշ է ասելու այդ ավանակին։ Ու սկսելու է նորից արդեն միջանցքից էս կողմ ավելին այդ միջանցքը յուրացնելու, սեփականացնելու։ Հիմա էլ կսկսեր, եթե Պարսկաստանը չսպառնար։ Ինչքան էլ փորձում են մեր Ամերիկա մեդ եւ Արևմտա մեդ պրոստիտուտ կեքը, տեղակատվական դաշտի պրոստիտուտ կեքը, ինչքան էլ փորձում են ներկայացնել, որ Իրանի ներդրումը եւ մասնակցությունը Սյունիքի հարցում թույլ է, այդքան էլ էական չէ, ես ձեզ նշեմ պաշտոնական տեղեկություն, ոչ թե Այաթոլայի կողմից արած հայտարարություն, դա լսել եք արդեն։ Պատերազմից հետո, երբ դեռ Շավարժ Քոչարյանը փոխ արտգործնախարար էր, ես վերջերս հարցազրույցում Շավարժ Քոչարյանը խոստովանեց պարսկական դելեգացիայի հետ հանդիպման ժամանակ պարսիկներն ասում են. Մենք, եթե Սյունիք մտան ադրբեջանցիք, մենք առանց Հայաստանի հրավերի եւ առանց Հայաստանի կարծիքը հարցնելու մտնելու ենք եւ դրանց դեմը պիտի առնենք։ Ինչու՞, որովհետեւ դա մեր համար կենսական է։ Այս ճանապարհը ու այս երկիրը, երկրամասը մեզ համար կենսական է։ Պարսիկները այս խոսքը ասել են։ Պարտիկները գործով էլ բերել են զորավարժություն, լցրեցին Արազի բերանով Ադրբեջանիամ, եւ որ Ադրբեջանը սպառնում էր մտնել։ Իսկ ես վերջերս Ազատության եթերում, երբ որ դեսպանին, Ամերիկայի դեսպանին հարցնում են՝ դուք ինչի եք պատրաստ, եթե տենց վտանգ լինի, ծամծմելուց հետո ասում եմ, մենք պատրաստ ենք բանը, ամոթանք տանք Ադրբեջանին, հուսով ենք, որ տենց բան չի լինի։ Ասում եմ, դուք ինչ եք արել միջև հիմա, որ Ադրբեջան իրան խելոք պահի, ասում եմ, ոնց մենք մի քանի անգամ ամոթանք ենք տվել Ադրբեջանին։ Ու տենց էլ լնելու է։ Այստեղը, այս հենց էլ լինելու է։ Խաղաղության գինը, ինչի մասին խոսում են, հրնայի, քարոզել են ազգի արտոնը, ու տվել ենք մենք այդ քարոզին մեծից փոքր, պետք է սթափվենք, ընդունենք, որ սխալվել եք, Արսենն ասում։ Բայց սթափվեք, ընդունեք, որ սխալվել եք։ Նիկոլ Փաշինյանը պատերազմից 1-1.5 ամիս առաջ, մի հատ հիշում եք 2050 թվականին Հայաստանն ինչպիսին է լինելու, մի հատ էսպիսի slide show էր ներկայացնում ու իբրտեղ Հայաստանի ապագան էր ներկայացնում։ Մի քիչ կատակություն կներեք։ Այդ ժամանակ ասեց այսպիսի միտք, մենք սխալվելով հանդերձ ճիշտ ճանապարհով ենք գնում, այսինքն ամեն հաջորդ քայլի մենք սխալվում ենք, բայց դա է ճիշտ ճանապարհը, տենց մենք ճիշտ ճանապարհով ենք գնում։ 27-ին պատերազմը սկսեց, ինչ պետք է անեիք։ Դուք չեք հաշվարկել, որ Սյունիքի վրա են գալու։ Դուք չեք հասկացել, որ Ղարաբաղյան հարցը Հայաստանի Հանրապետության ջեբը գցել են, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կախված լինի Ռուսաստանից եւ Հայաստանի Հանրապետությունով չշարունակի արգելափակված մնալ Իրանը։ Դուք չեք հասկացել, որ միջազգային կոնսենսուս կա Իրանը շրջապակելու հարցում եւ բոլոր կողմերից Իրանը փորձել են շրջապակել, այդ թվում նաեւ Հայաստանի կողմից, Հայաստանը Արցախյան պատերազմի մեջ պահելով եւ 97-98 թվականներին Լևոն Տեր-Պետրոսյանի այդ որ ասումա, որ ինքը ճիշտ դուրս գա, Լևոն Տեր-Պետրոսյանը հոգոպես հիմար չէր, որ ամբիցիայի համար ճիշտ դուրս գալու համար մի եկա երկիր տուրը տար, նախ հոգոպես տահաշ չէր։ Այս վերջերս մեկը մի շատ լավ դիտարկում արեց, ես ուզում եմ կրկնել այդ դիտարկումը։ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանավարման տարիներին, Լևոն Տեր-Պետրոսյանի ենթակայության տակ կար Վազգեն Սարգսյան, Վանո Սիրադեղյան, Սամվել Բաբայան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, կարող եմ շարունակել, ես ցուցակ այսպես ասած, ՀՀՇ-ական դեմքեր, ոչ ՀՀՇ-ական դեմքեր, Վազգեն Մանուկյան,
Martic, ofcher, mișci vor Levon Teperosani et Hamadzain în Egel. Martic, oronc, iar het, mișci vor Hamadzain în Egel. Martic, ofcher, ierpet, cenase, ahper, șantagal, nem, vont asma, esince, neng sagaset nu-i bani în cărcanum. Amen, meke, iurovi, mi voroșaki, iana tarat, dircavorum unețela, dircoroșum unețela. Un miștel, iar meci concurenția parcă nevela. Hima vedea darnang Nicol Pașiniani oroc egați carcarul demcherin. Zuga herner, lav te bat ea canci. Ești mai sunt hechinoi, lav dracan herostene te bat sacan. Miat naek, anznain hat ca nișnele, caracter nele. En martcant, un mișhumer, Levon Terpetrosian. Ev naek, anznain hat ca nișnele, caracter nele. În marcat, unișcuma Levon Nicol Pașinian. Sa, ies anzaș ce muzum vida vorem ca handimanem. Sa, hosuma te recaval ișcanova patrast, hama gorzacți, ev iv zerchita cu mena, hezor, cadreț. Martic, ofcher caranida zerut ișcanut sunt versen. Ies nășeții marcat sau nu, ofcher iura canciura aranzi versat, carove, Levon Terpetrosianit zerchit ișcanut sunt versen. Vazgene carove, e vareț. Serge Kocharyan, Babayan, Vanon, sunt cam în mică care ni Levoni zărit și șanuțul verțel. Ait can irang, a repetuțian meci, vlast un ei, e vișanuțul un ei. Ait can lurci hamakar cheri gluhe incarnați, et martic. Asta nu mec? Udu, ai încher, ai parun varcea pe gean, ai hăfciuc. Tu care ai Levoni pe stapov, Chagera neir, uet zeri cadrerin cu ienta ca uțan tac paheir, căzi mi orum că șanchei net cadrere of chei nasi. De la hamar duco zeri tac pahumes, ain martcan tungor pahumes. U tulce stali ed martic realizatsten, batsten, tsachken, ain pes, inș pes batsvel u tsachkumein levoni zeri tac egastareke. U du, mătațul meu, vor în ai tăget. Med mătațul din ce eluzum levonez. Haul în cam hete șefele, scrie ce bațat vei în ce amara. Inca eti uzețe tensani. Hastat bațat vei la. Hastat bațat vei la. În ce amara inca uzețe. Inca uzețe la haia stani hara pe tuțiună. Durs beri este în giuchiț. E garabag inca nu în hara. Garabag ira zorkov, ira vostica nuțeam. Եվ ամենակարևոր ռուսին չի գժվծրե, քցե այս ազգի ջանին։ Ամենակարևորը, թողում են որ ռուսը խաղա արևմուտքի հետ, կարա Ղարաբաղը Իրանով անի, թող ռուսը Իրանով անի, չի կարա, թող արևմուտքի հետ բալանսի գան։ Իսկ դու ինչ արեցիր, դու ինչ արեցիր։ Ամսի 19-ին Սամվել Բաբայանը մտել է Նիկոլ Փաշինյանի մոտ եւ ասել է. Ինձ տուր հրամանատարությունը զորքի ու ծերիս ծեր խելքի բերեմ։ Նիկոլ Փաշինյանին, ուշադիր, պատերազմի 22-րդ օրը, 23-րդ օրը, հոկտեմբերի 19-ին, Սամվել Բաբայանը մտել է Նիկոլ Փաշինյանի, իդեպ Սամվել Բաբայանը Նիկոլ Փաշինյանի հետ շատ հանդիպումներ չի ունեցել, որքանով որ ինձ հայտնի։ Մատներիս վրա հաշված հանդիպումներ ա եղել, ամբողջ իրանց, նու գոնե միջև պատերազմը պատերազմի ընթացքում։ Մատների վրա հաշված, հլը շատ են ես հինգ մատները։ Ասել է տուր ինձ հրամանատարությունը, սենց տենց պրավալը արդեն։ Եվ ես հետ բերեմ մեր ամբողջ կործսացը։ Ավելին, եթե չստացվի, մեխը կգցես ինձ վրա։ Պատասխանատուն ես եմ, թող ասեն ինքը չկարացավ, ինքը պրավալ տվեց։ Նիկոլ Փաշինյանը ասել է կմտածեմ։ Երբ որ Սարմեր Բաբայանին հարցնում ես, ասում ես իսկ Վերջը ինչ եղավ, ասում եմ միջև հիմա մտածում եմ։ Արսեն ջան, այդ խաղաղության գինը մտնում է դրա մեջ։ Դա եղել է պատերազմի կեսերին։ Այդ օրվա խոսակցությունից հետո մի այդքան էլ իշքան պատերազմը տևել էր, մի այդքան էլ պատերազմը շարունակվեց։ Խաղաղության գին չկար այդ օրերին, այդ ժամանակ։ Իշքան զոհվել էին, կոպիտ ասած, մի այդքան էլ հլը զոհվեցին։ Արդյունքում ավարտվեց խաղաղությամբ։ Այդ խաղաղության մասին է խոսքը։ Այդ գնի մասին է խոսքը։
Ասում եմ, մեր սխալների ընդունումն է բերելու խաղաղության, ոչ թե դրանց կրկնումը։ Բա ընդունեք ձեր սխալը։ Մեկը վերակացել, ընդունել է իր սխալը եւ իր ձեռով ստորագրել է իր հրաժարականը ու դուրս է եկել խաղից։ Գնացել նստել է մեղադրյալի աթոռին ու սպասում է իր դատավճրին կամ քննությանը, արդար քննությանը։ Մեկը այդ բանը արել է, ընկերներ։ Ոչ։ Բա այս ի՞նչ է նշանակում, ձեր սխալների ընդունումն է բերելու խաղաղության, ոչ թե դրանց կրկնումը։ Նիկոլ Փաշինյանը պատերազմը չսկսած էր խոստովանում, որ ձեր ճանապարհը կրկնվող սխալների ճանապարհ են։ Կրկնվող սխալները դուք գործում, Նիկոլը դա ասում էր, եւ այդ սխալներով իբր թե դուք ճիշտ ճանապարհով եք գնում, արդյունքում երկիրը տուրը տվեցիք։ Դուք ժամանակին հանձնեիք տարածքները, զորքը տեղափոխեիք Զանգելանի գծոմի 10 կիլոմետր սահմանից հեռու, դնեիք պայմանագիր կապեիք ռուսների հետ, աշխարհի հետ ու պահեիք Սյունիքը։ Դուք չգիտեիք, որ Վազգեն Սարգսյանն ասում է՝ «Մեղրին մի օր Երևանում է տրակելու»։ Դուք չեիք հասկանում ինչի մասին է խոսում։ Իհարկե չեիք հասկանում։ Վանոն, որ ասում է «Երասկի ճակատամարտ», այս եղած դեպքերից 20 տարի առաջ, Վանոն ինչի մասին է խոսում «Երասկի ճակատամարտ» ասելով։ Դուք չեիք հասկանում, որ վերջին հաշվով հայության առաջ կանգնած է Սյունիքը պահելու խնդիրը ու Ղարաբաղը ընդամենը ատվլիկայուշի մանյովրա։ Դուք չգիտեիք դա։